Սերժ Սարգսյանը ՀՀԿ ղեկավարն էր, հիմա էլ է։ Այդպես բաց քվեարկությամբ որոշեցին 150,000-ից ավելի անդամ ունեցող հանրապետական կուսակցության համագումարի եկած պատվիրակները։ Դեմ ձերնպա չունենք։ Շնորհակալություն, որոշումը ընդունված է։ Իր նախընտրական ելույթում նախագահ Սարգսյանը խոստացավ ապահովել ժողովրդի բարեկեցությունն ու ազատությունները հանրապետականի անմիջական մասնակցությամբ։ Գալիք տարիները լինելու են տնտեսական հնարավորությունների ընդլայնման եւ մարդկանց բարեկեցության ավելացման ժամանակահատված։ Նախագահ Սարգսյանն իր ելույթում հստակ անդրադարձ կատարեց Հովիկ Աբրահամյանին ու նրա ձևավորած կաբինետին։ Ընդունելի համարեց կառավարության եռամիա ծրագրում նախանշված 5% տնտեսական աճը, գովեց նոր վարչապետին, բայց նաև շեշտեց, բոլորի աշխատանքը չափվելու է կոնկրետ արդյունքներով։ Անփոխարինելի մարդիկ չկան, թերացողները շատ արագ կփոխարինվեն։ Սարգսյանը երկրի սոցիալ-տնտեսական վերելքը կապեց նաև համակարգային փոփոխությունների սահմանադրական բարեփոխումների հետ։ Խորհրդարանական համակարգի անցումն առաջարկեց դարձնել լրջագույն քննարկման առարկա։ Ինձ համար անընդունելի են այն քաղաքական ուժերի ու գործիչների մոտեցումները, որոնք դեռ բոլորովին վերջերս հաստատակամորեն պահանջում էին կառավարման համակարգի փոփոխություն, իսկ այսօր հանկարծ պնդում են, որ սահմանադրության փոփոխության կարիք ընդհանրապես չկա։ Իշխանություն ընդդիմություն հարաբերություններից խոսեց։ Իշխող կուսակցությունն ու ընդդիմությունը, որքան էլ իրար քննադատեն, իմ համոզմամբ թշնամիներ չեն։ Մենք կիսելու հայրենիք չունենք։ Բնական համարեց, որ կուսակցություններն արդեն այսօրվանից զբաղված են ապագա խորհրդարանական ու նախագահական ընտրություններին պատրաստվելով։ Սարգսյանը, սակայն, դեմ արտահայտվեց, որ հանրապետականը ժամանակից շուտ մտնի նախընտրական պայքարի մեջ։ Չկա մի ուժ, որ Հայաստանում կարող է անել ավելին, քան մենք հանրապետականներս։ Առնվազն այսօր այդպես է։ Ուրեմն չպետք է շեղվել գործից, տարվել միջկուսակցական բանավեճերով։ Իմ հորդորն է. Քիչ պայքար, շատ գործ։ Արաբաղի մասին խոսելիս ասաց, պատերազմը շարունակվում է այլ տեղեկատվական հարթությունում։ Պատերազմը դեռ չի ավարտվել, ոչ հաղթողի, ոչ պարտվողի համար։ Նախագահը շեշտեց, որ մեր հարևան Ադրբեջանը կառուցում է բռնապետական հասարակություն, իսկ ինքը ժողովրդավարության կողմնակից է։ Հանրապետական կուսակցության համագումարում հնչեցրած այսօրվա ելույթում նախագահ Սարգսյանը հպանցիկ անդրադարձավ Մաքսային միությանը, Եվրամիության հետ հարաբերությունների մասին ընդհանրապես չխոսեց։ Մաքսային միությանն անդամակցելու հարցում մենք արդեն մտել ենք ավարտական փուլ։ Մենք ակնկալում ենք Մաքսային միության լայն շուկայի ձգողականության ազդեցությունը մեր տնտեսության վերելքի վրա։ Վստահություն ունենք, որ ներդրումների ու արտահանման աճի տեմպերը նկատելիորեն բարձր են լինելու։ Հանրապետականի այսօրվա համագումարը նեղ կուսակցական շրջանակում անցավ, այլ կուսակցություններից հրավիրյալներ չկային։ Նախագահից բացի իշխող կուսակցության անդամները նաև գործադիր մարմին ընտրեցին, ընդամենը 1 փոփոխությամբ։ Հանրապետականի ղեկավար մարմնի անդամ դադարեց լինել նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը, գործադիր մարմնում նրան փոխարինեց ՀՀԿ խմբակցության նոր ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Տիգրան Սարգսյանը այսօր չշփվեց լրագրողների հետ, նրան վարչապետի պաշտոնում փոխարինած Հովիկ Աբրահամյանն էր իրավիճակը փորձում փրկել։ Հովիկ Աբրահամյանը փոխել է տեսակետը, չի պատրաստվում ստուգել, որքանով են ճշմարիտ պաշտոնյաների այն հայտարարությունները, թե նրանք բիզնես չունեն։ Չեմ փնտրելու։ Հիմա դուք հա փնտրում եք, ի՞նչ փնտրենք, եթե կան դեպքեր, դե ոչ, չունեն։ Իսկ բարեկամներ ունենալու իրավունք ունեն։ Բարեկամ ունենալը հարաբերական, ինչի՞ չունեն, բայց եւ դրա համար ես հանձնարարել եմ, որ հատուկ ուշադրություն դարձեն այն բոլոր նախարարների, պաշտոնյաների բարեկամները, ովքեր որ զբաղվում բիզնեսով, հետաքրվեն, հարկերը վճարում են, թե ոչ, եւ դա մենք անելու ենք առաջիկայում, ինչպես ես ասել եմ, մեր մերձավորներից առաջինը իմ, միշտ հարց են տալի ինչու՞ին, որովհետեւ ես Օրինակ իմ եղբայրը զբաղվում է գործարարությամբ, թող գնան ստուգեն, նայեն, եթե հարկերը վճարում է, թափանցիկ ներկայացնեն։ Եթե վարչապետի եղբորը ներկայացնեն, ապա պարտավոր եմ նախարարիներին էլ, բոլորին էլ։ Ուղղակի կան նաև արդեն ես ակնհայտ այդ ազգային ժողովում զգացի, որ պատգամավորել, որոնք անհիմն հայտարարություններ են անում։ Օրինակ
միտում ես հանդիպման ժամանակ գործանել, ասել եմ գոնե 90% եկեք հարկային դաշտ, 10 ոչ։ Նման հայտարարություն չի եղել։ Հիմա հարկային մի ֆինանսների նախարարությունը հանդիպումներ է ունենում բոլոր գործարանների, ՓՄԶ-ների ներկայացների հետ եւ փորձում են նաեւ իրենց ուրեմն տեսակետները, իրենց դիտողությունները, առաջարկությունները հաշվի առնել։ Մենք ուզում ենք լինել իրենց մեջ, հասկանալ իրոք օբյեկտիվ խնդրը ո՞րն է եւ դրանք վերացնել, ոչ թե վարչարարական մեթոդ պիտի տա եւ այլ եւ այլ։ Ի տարբերություն ՀՀԿ նախորդ համագումարների, այս անգամ նորանշանակ կառավարության ոչ հանրապետական անդամները չարտնացան կուսակցական, նախկիններն էլ անկուսակցական։ Առողջապահության նախկին նախարար Դերենիկ Դումանյանը, ով դեռ կրում է ՀՀԿ գրծքանշան, հաստատեց, որ իր պաշտոնին հրաժեշտ է տվել որդու պատճառով։ Արժեր որդու պաշտոնի համար հրաժարական տալ, պան Դումանյան։ Այսինքն դուք ֆինանսների նախկին նախարար Դավիթ Սարգսյանը որոշեց գովել նոր կառավարության նախաձեռնությունը, ասաց կուտակային կենսաթոշակների մասին օրենքի մասով նրանց քայլը միանշանակ ճիշտ էր։ Հիշեցնեմ, կառավարության առաջարկած փոփոխություններով քաղաքացին իրավունք ունի դիմում գրել գործատուին եւ չմասնակցել պարտադիր կուտակային համակարգին։ Իրականացել է ճիշտ ժամանակին, ոչ շատ ավելի շուտ, ոչ շատ ավելի ուշ, որովհետեւ առաջերտին կա համանրական դատարանի վճիր։ Արդեն հասցնել այս գողոքին, այս ցածմանը մինչեւ գնալ այդ քայլին։ Ես չեմ կարծում, որ այդ քայլը կապ ունի ողոքի հետ, այդ քայլը կրկին եմ կարծում եմ, որ կապ ունի համանրական դատարանի վճռի հետ։ ՀՀԿ այսօրվա համագումարը բաց չէր թողել Սյունիքի նախկին մարզպետ Սուրի Խաչատրյանը։ Գորիսի քաղաքապետի ընտրություններում Խաչատրյանի աջակցությունը վայելող վաճական Ադունցը մի քանի օր առաջ մնաց առանց լուրջ մրցակցի, ըստ մամուլի նախկին մարզպետի անմիջական միջամտությամբ ինքնաբացարկի դիմումներ գրեցին Սուրի Խաչատրյանի տան մոտ սպանված Ավետիկ Բուդաղյանի եղբայրն ու նրա ընկերը։ Պարոն Խաչատրյան, ասեմ, ձեր ճշմարիտ ինքնաբացարկ ներկայացրեցին յուս տեխնատուն, ճիշտ է։ Անիմաստ հարցեր եք ուզում։ Բայց իմաստ ալիցը ո՞րն է, պարոն Խաչատրյան։ Իմաստ ալիցը նա որ ով մնաց, ով հանեց, էլի։ Հա, դա է, այսքան դուք հաղթեցիք ի վերջո։ Բայց ես երբեմն պարտոլ ուրիմ այլ հաղթեմ։